Բարսելոնան հոգնել է, այս կյանքից թե շատ ֆուտբոլից դեռ պարզ չի։ Լիվերպուլը շարունակում է ղզիկ ֆուտբոլն ու զարգացնել Վան Դեյքյան պաշտպանական հատուկ ոճը։ Արսենալը իր ոճի մեջ է, ինչպես միշտ, իսկ Բավարիան սպառնում է Ռեալին ոչնչացնել։ Այս մրցաշրջանում Լիվերպուլի պաշտպանությունը ու մասնավորապես Վիրջիլ Վան Դեյքը ձեռք է բերել պաշտպանական հատուկ ոճը, որի անունն է Վոռի։ Իհարկե երևի տեսած կլինեք խաղը եւ կպատկերացնեք, թե ինչ է արել Paris Saint-Germain-ը Լիվերպուլի հետ եւ մենակ այն, թե ինչպես էին փարիզեցիները ներկայանում խաղին, արդեն հերիք էր։ Ոնց որ հարց ուզելու գնան։ Դե Վան Դեյքին հիշելով հաստատ մաքուրով չեն ուզելու։ Ամեն դեպքում Լիվերպուլից էլ խոսել չի լինում, իսկ Paris Saint-Germain-ը, ինչպես նշում են շատ մասնագետներ, դուրս էր եկել մարզման եւ հանգիստ կարողացավ հաղթել։ Պատասխան խաղը Էնֆիլդում է։ Գուցե Կլոպի հոգին օգնի։ Խաղը ամբողջությամբ չեմ նայել, բայց երբ տեսնում ես, որ վրացին վրացուն է խփում, դա իրադարձություն է։ Ինչ? Գոլ է խփում։ Շատ ուժեղ է այս տղեն։ Ու գնալով ավելի է ուժեղանում։ Բայց պահի էպիկությունը նայեք։ Երկու վրացի իրար դեմ են դուրս եկել Չեմպիոնների լիգայի քառորդ եզրափակչում, իսկ մենք մինչև հիմա փորձում ենք իրար վրա ինքնահաստատվել Հայաստանում շատ են նաև Բարսելոնայի եւ Ռեալ Մադրիդի երկրպագուները, այդ պատճառով մենք նրանց պետքա մաքսիմալ գովենք, անգամ եթե շատ վատ են խաղացել։ Լուրջ։ Ոչ մի դեպքում։ Ծանոթացեք Պաու Կուբարսինը, փորձում է տեսնել, թե ինչպես է քաշել իր թիմին։ Կատալոնական ակումբում մեր շատ վստահելի աղբյուրը, որին մենք չենք բացահայտում, պատմել է։ Սիմեոնեն, որ փախավ, էս Կուբարսին քաղեց։ Գնացել ասում, այ Պաուկ, էս ինչ ես անում։ Ասում է հանգիստ։ Մեկա դեղինը չի փոխելու, անցած խաղը չես հիշում։ Քյալոն մոռացել էր, որ այսօրվա մրցավարը իսպանացի չի։ Կարմիրը տվեց, Ալվարեսը մխեց։ Խաղից հետո գնացել Լապորտային խնդրում է, թե բա Ալվարեսին առեք սաղովի տփենք։ Ինտերնետներում պտտվում էր մի կարծիք, թե այս 11 մետրանոցի ժամանակ Սիմեոնե կրտսերը սարքում է ոտքը դիտմամբ բարձրացնելով։ Եթե դա այդպես է, ապա Արգենտինացուն պետք է շնորհել փոքրիկ Օսկարիկ դերասանական խաղի համար, իսկ Պաու Կուբարսիին հորդորել մի քիչ ուտել կտերը։ Այս իրադարձությունը խաղի համար շրջադարձային եղավ եւ կխնդրեմ գրեք ձեր կարծիքը, շատ հետաքրքիր է։ Դա միակ խնդրահարույց դրվագը չէր։ Գիտեմ, բայց այս մեկը ոչ թե խնդրահարույց է, այլ ավելի շատ հիմար դրվագ, որը նման է առաջինը հավն է եղել թե ձուն հարցին։ Երկրորդ խաղակեսում դարպասից խաղը վերսկսելիս Մուսոն գնդակը փոխանցում է Պուբիլին եւ ըստ օրենքի գնդակն արդեն խաղի մեջ էր։ Ու մեր այս աղբերը որոշում է, որ ձեռքով պետքա կանգնացնի եւ նորից սկսի խաղը։ Եթե վերցնենք զուտ գրքային կանոններն ու տառակերությամբ զբաղվենք, ապա լրիվ իրավասություն կա այդտեղ 11 մետրանոց նշանակելու։ Եվ դա ակտիվորեն պնդում էր Ֆլիկը։ Բայց այ ախպեր, եթե մրցավարը սա պենալ տար, պետքա ստիպված նաև Սիմեոնեին տար։ Կարծում եմ հեչ սազական չի Ֆլիկին նման փրփուրներից կախվել, հատկապես երբ դաշտում վատագույններից մեկը Պետրին էր։ Դե հոգնել ա տղեր, ինչ անես։ Պետքա հանգստանա, ինչ անես։ Իսկ Գամալը փորձում էր խաղը իր վրա վերցնել, հարց լուծել միայնակ, այնինչ իր ասակակիցները այս օրերին գուցե չեն կարողանում ֆիզկուլտի քննություն տալ։ Միևնույն ժամանակ ֆուտբոլիստներին մեղադրելու այդքան մեծ դեր չկա։ Մի հատ նայեք նրանց նախախաղային մարզումը։ Ինչ Նադալն ու Ալկարասն ֆուտբոլի գնդակով են խաղում։ Իսկ մենք Բարսային դեռ Կանրադառնանք նաև Մադրիդի Ռեալին, բայց մինչև դա Ռեալի խաղի մասին մի քանի գեղեցիկ դրվագներ կամ ոչ այնքան։ Այս թողարկմանը կուզեմ լինի մեր ժամանակների գլխավոր մեծագույն մտածողներից մեկի խոսքերը, Անտոնինիո Ռուդիգեր։ Մենք 2 գոլ նվիրեցինք մրցակցին, մենք 2 անգամ շինեցինք կամ շինվեցինք։ Իմաստուն խոսքեր։
կարելի է գրել ֆուտբոլային գրքերում, բայց նաև ավելացնել, որ նվերների քանակն ու փաթեթը պետք է ամբողջությամբ ներկայացնել, որովհետև Բավարիան բացի այդ երկուսը կարող էր շատ ավելին խփել։ Ռեալն էլ այդ չէր մնում 100%։ Ու ընդհանրապես համարյա հավասար խաղ ստացվեց, հավասար պայմաններում էլի համարյա։ Բայց դե Հարի Քեյնը իր չքնաղ հարվածով գլխավոր անհավասարությունը ապահովեց, իսկ Մբապեն խփելը որն է, գնդակը բրթեց ընդամենը մեկ դրվագով խաղի դարպասի մեջ եւ էլ բան չկարողացավ անել։ Բայց էլի բայր կորցրեց։ Մենակ ինքը չի, բա Վինիսիուսինը։ Sport Comedy-ին կանգնած շատ մոտ աղբյուրներ Մադրիդից նշում են, որ Կիլիան Մբապեն վազել է դեպի Ալվարո Arbeloan եւ ասել. «Մի հատ թռի բերեսին ասա թող Բեռնաբեուի կախարդանքը միացնի»։ Սա էլ գնացել, եկել ու պատասխանել է։ Պերեսը ասեց չի կարա։ Նոյերը բոլոր լարերը կտրել է։ Նոյերի խաղին Կուրտուան նայում ու նախանձում էր, քանի որ չէր կարողանում իր թիմին այդպես փրկել։ Իսկ գերմանացին այնքան փրկեց Բավարիային, որ անգամ Օլիվեր Կանը խոնարհվեց նրա առաջ։ Երևի։ Կիլիան Մբապեն Նոյերին էր տեսնում իր ամենագունավոր երազներում, որտեղ իր ընկերուհու հետ էր անմարդաբնակ կղզում։ Մի հատ հարցում եմ ուզում անել։ Ինչ հարցում։ Ում կալգոտկաներ հատ գնացել է Ռեալ Բավարիա խաղում։ Մանուի եւ շատերի հրաշալի խաղին մենք կանդրադառնանք մեր շաբաթվա թիմի վիդեոյում, որը հիշեցնեմ կլինի Կիրակի օրը։ Բայց ինքը հետաքրքիր խաղ էր։ Հա, բա ինչ էր։ Բախի Բեռնաբեուն Վարսավիրանոց սարքել։ Դու ես շատ գիտեմ, լրիվ ռեկլամվելու տեղ է դարձել, մեկը Վարսավիրանոց է բացում, մեկը խորոված է անում, մնում է մի հատ էլ հարսանիք անեն։ Չնայած հարսանիք եղավ, առաջին գիշերը հենց դաշտում էր։ Այս նկարը ահա որ շատ տարածվեց ու բոլորը խժում են բացի մեզնից, որովհետև մենք կարծում ենք, որ սա աբոյի սարքած է։ Չնայած հանուն արդարության ասեմ, որ Վինիից հեռու չի։ Մի փոր պենալի համար ինչ ասես կանի։ Ուպամեկանոն իհարկե նրան շատ լավ էր հսկում, բայց իր հնագույն սովորությունների համաձայն մի երկու հատ տուֆտեց ու դիսբալանս առաջացրեց։ Դե սովորություն է, բայց այս խաղի գլխավոր դեմքերից էր իհարկե Մայքլ Օլիսեն, որը դաշտ մտնելու հատուկ ռիտուալ ունի։ Ինչ անում։ Ոտքերն է մաքրում մտնելուց առաջ։ Բարբերակա։ Գուցե գազոնի որակն է ստուգում, որ հասկանա թե ինչ ոտնամաններով մտնի դաշտ։ Ինչ էլ որ անելուց լինի, բարձա որ դա օգնում է, որովհետև ուղակի այս ֆուտբոլիստը չի նկատում մրցակիցներին։ Ինչ որ բան ինձ հուշում է, որ պատասխան խաղում ինքը որոշիչ դեր է ունենալու։ Սակայն մինչև այդ որոշիչ խաղը այլ խաղեր կան առաջիկայում, եկեք ծանոթանանք դրանց, որից հետո մեր ավանդական բաժիններն են ու բոնուսը։ Ապրիլի 10-ին Լա Լիգայի շրջանակում Ռեալ Մադրիդը կընդունի Ժիրոնային, ապրիլի 11-ին Անգլիայի Պրեմիեր Լիգայում Արսենալը կընդունի Բորմութին, Իսպանիայում կատալոնական դերբի Բարսայի եւ Էսպանյոլի միջև, իսկ Սևիլյան կընդունի Ատլետիկո Մադրիդին, Գերմանիայում Բայերը կխաղա Բորուսիայի հետ, Իտալիայում Ատալանտա Յուվենտուս, ապրիլի 12-ին Անգլիա Չելսին ընդունում է Սիթիին, Իտալիայում շքեղ խաղ է սպասվում Կոբոյի ու Ինտերի միջև։ Երբ մարդը հոգով բարեգործ է, ոչ մի տարածություն նրա համար խոչընդոտ չի կարող լինել։ Օրինակ Պորտուի ֆուտբոլիստ Մարտին Ֆերնանդեշը։ Եվրոպա լիգայի Նոթինգեմ Ֆորեսթի դեմ խաղում պորտուգալացիները բացեցին հաշիվը ու ընդամենը 2 րոպե անց Մարտինը որոշեց, որ դա իրենց շատ է։ Ու մինչ Եվրոպաներում Չեմպիոնների լիգան է բլբլթում, Կարիմ Բենզեման պոկերի հեղինակ է դառնում աշխարհի լավագույն առաջնություններից լիգաներից մեկում, ըստ Ռոնալդոյի։ Benzema awaiting, it's come to Benzema and it's 2-0 Al Hilal. 0 դրիմադրություն։ Մյուսը հաստատ ուժեղ գոլ է։ Karim Benzema just beyond the half hour but he's not scored in it. Դաժե Բենզեման է տուֆտում։ Երրորդն էս դեպքում ավելորդ չի։ Touch Milinkovic Savic opens it up for Benzema. Դե հիմա Ռոնալդունը մի բան ասել է, կարող է խմած է եղել։ Գիտեիր, որ Էնցո Ֆերնանդեսը առյուծի կաթ է խմում։ Ոչ չգիտեմ,
Հատկապես հայրենիքում։ Անցած միջազգային դադարին Չելսիի առանցքային խաղացողներից մեկը գրեթե ակնհայտ դժգոհել է թիմի ղեկավարությունից գլխավոր մարզչից, նշելով, որ Մարեսկային իզուր հեռացրին։ Եվ սա ամենը չէ։ Այո, էքսկլյուզիվ պայմաններով տուն է ման գալիս Մադրիդում, քանի որ հայտնել է նաև, թե շատ է ցանկանում ապրել Մադրիդում։ Նամյոկներ Պերեսին, որոնք լսելով Ֆլորը երևի ասել է. «Արժ չկա տղաս, պայմանագիրը ավարտվի, ձրի կբերենք»։ Բայց ամենակարևորը այն է, որ այդ ամենը ասելուց հետո նա վերադառնալով ակումբ ներողություն է խնդրել թիմի ղեկավարությունից, մարզչից, թիմակիցներից լեզվի տակ ոսկոր չունենալու համար։ Ով է ոգեշնչել Խուլիան Ալվարեսինը, որ կարողանում է նման հարվածներ անել։ Հարց, որին պատասխանեց հենց Խուլիանը Բարսայի դեմ խաղից հետո։ Ես միշտ նայում էի նրա հարվածները մարզումներին, ինձ հետաքրքիր էր, թե ինչպես է նա այդ անում ու փորձում էի խաղերին ու մարզումներին։ Avec ce ballon enveloppé, le but! Թե ում նկատի ունի Խուլիանը, կարծում եմ բարդ չի գուշակել։ Ձեզ տեսնեմ կոմենտներում։ Ժունինյո Պերնամբուկանոին։ Լավ էլի գլոբ։ Ժունին որ հարվածում էր, Խուլիանն էլ էր հարվածում, բայց մամայի փորիկին։ Մեծ իրադարձություն է տեղի ունեցել Sporting Arsenal խաղում։ Arsenal-ը գավաթը տարել է։ Չէ, բայց ավելի է մոտեցել։ Կայ Հավերցը խաղի ամենավերջում շատ լավ խաղաց, ընդունեց գնդակն ու խոցեց։ Շատ գեղեցիկ ստացվեց, բայց ավելի գեղեցիկ ստացվեց Դեզիրե Դուեի գոլը, որը համաշխարհային գիտնականներով փորձում են հասկանալ, թե ինչպես, ինչ հետագծով գնաց այդ գնդակը։ Ուղղակի աննկարագրելի է։ Այսօր որպես բոնուսի մանկեղծ կարծիքը կասեմ Չեմպիոնների լիգայի այս քառորդ եզրափակչի պատասխան խաղերից առաջին խաղում ուրեմն Ռեալը բավականին վատ տեսք չուներ, բայց երևաց Բավարիայի հզոր ուժը եւ նրանք մի քանի րոպեում կարողացան հարցեր լուծել, չնայած դրանից հետո նրանք հանգստացան, ինչը անթույլատրելի էր։ Նրանք շատ պահեր բաց թողեցին իրենց դարպասին եւ Մանուել Նոյերը շողաց իր ամբողջ շքեղությամբ, շատ փրկեց եւ սեփական հարկի տակ արդեն նման սխալները գուցե Ռեալին կարողանան ոգևորել եւ Մադրիդյան թիմը կարողանա ինչ-որ բան անել, բայց միանշանակա, որ Բավարիան ֆավորիտ է ու ունի բոլոր հնարավորությունները Մադրիդի Ռեալին անցնելու, հատկապես որ այս վիճակում է թիմը Բավարիային առավելություն ենք տալիս 60-40 հարաբերակցությամբ։ Paris Saint-Germain Liverpool խաղը ամբողջությամբ չեմ նայել, բայց ըստ կարծիքների եւ highlight-երի Paris Saint-Germain-ը կատարյալ առավելությամբ է խաղացել, չնայած ընդամենը 2 գոլ խփեց, բայց տոտալ առավելությամբ, գնդակի վերահսկողությամբ, ամեն ինչով, իսկ պաշտպանության մասին արդեն խոսեցինք։ Ես կարծում եմ, որ եթե Enfield-յան ինչ-որ հրաշք չբուսնի, ապա Liverpool-ը ոչ մի շանս չունի։ Sporting Arsenal, այս խաղը նույնպես ամբողջությամբ չեմ նայել, բայց միայն highlight-երը հերիք էին, որ հասկանանք, թե Sporting-ը ինչ ուժ է իրենից ներկայացնում։ Դավիթ Ռայան նույնպես իր ամբողջ փայլել է այս խաղին, մի քանի անգամ ռեալ գոլային հնարավորություններից զրկելով մրցակցին։ Arsenal-ը իհարկե Arsenal-ը հետ չի մնացել, բայց որ Sporting-ը շատ տհաճ ոսկոր է Arsenal-ի համար, դա միանշանակ է, չնայած պատասխան խաղը արդեն լինելու է Arsenal-ի հարկի տակ, բայց Sporting-ը շատ ամուր թիմ է, շատ կազմակերպված, բայց միևնույն ժամանակ պետք է նշել, որ Arsenal-ը իհարկե իր փորձի եւ տաղանդի շնորհիվ ունի առավելություն կրկին 70-30 հարաբերակ։ Եվ վերջապես իմ կարծիքով ամենաինտրիգային խաղը Ատլետիկո Մադրիդ Բարսելոնա, որի վիճահարույց դրվագները դուք տեսաք, բայց հաշվի առնելով Բարսելոնայի վիճակը եւ ֆիզիկական պատրաստվածությունը միայն այդ հարցով Ատլետիկոն ակնհայտ առավելություն ունի, որովհետև ուղղակի ատլետները վազում են 90 րոպե ու անդադար, իսկ Բարսելոնայում այդ հարցը շատ լուրջ է դրված, որովհետև օրինակ Պետրին իսկապես շատ տխուր վիճակում էր, տխուր տեսք ուներ ու այնպես որ այստեղ ես կարծում եմ չնայած 2-0 հաշվին առաջին
խաղից հավանականությունը, որ թիմերից մեկը կանցնի 50-50-ա, որովհետև Ատլետիկոն իր աշխատասիրության եւ ցանկության հաշվին կարող է փակել այն տեխնիկական եւ խաղային բացերը, որոնք գուցե լինեն Բարսելոնայի համեմատ։ Էնպես որ բաժանորդագրվեք մեր ալիքին եւ հիշեցրեք, որ մենք ճիշտ արձանագրումներ ենք արել։ Լավ եղեք, կհանդիպենք։